Ընտրությանը մասնակցած 106 պատգամավորից 101-ի քվեարկությամբ այսօր ազգային ժողովին նախագադարձավ Հայաստանի Հանրապետական կուսակցության խմբակցության ղեկավար Գալուս Սահակյանը։ Նրա միակ մրցակիցը ինքնաառաջադրված Հայազգային կոնգրեսի պատգամավոր Հրանտ Բագրատյանը ստացավ ընդամենը 3 ձայն, որոնցից մեկն իրենն էր, մյուսը Հայազգային կոնգրեսի պատգամավոր Նիկոլ Փաշինյանին է, իսկ երրորդը պատգամավոր Ալեքսանդր Արզումանյանին է։ Ձեր համար եմ դրել, որ չասեն այդպես էլ մարդը դնա այդ դեմներս։ Քո համար եմ դրել, որ ես երկիրը մի օր երկի դառնա, հասկանում եք ես կամ բանը։ Քանի որ բոյկոտը չի խոչընդոտում հաստացի խորհրդանական մեծամասնության պլաններին, այս պարագայում ինձ համար բարոյական պարտք էր գալ և դիրքորոշում արտահայտելը, կողմ քվեարկել Հրանտ Բագրատյանին և դեմ քվեարկել Գալուստ Սահակյանին։ Ազգային ժողովի պատգամավոր Ալեքսանդր Արզումանյանը, որը Հրանտ Բագրատյանի օգտին 3 կողմ քվեարկողներից մեկն էր, բջջայինով նաև լուսանկարել է իր ընտրությունը։ Ոչ ավելուրդ ասեկոսներ չլինեն։ Ես իմ համար նկարել եմ պատմական փաստը, որ Հրանտ Բագրատյանին ձայն եմ տվել։ Հայազգային կոնգրես, Հայաղափոխական Դաշնակցություն և Ժառանգություն խմբակցությունները նախապես էին հայտարարել, թե չեն մասնակցելու ազգային ժողովի նախագահի ընտրությանը։ Բարգավաճ Հայաստան և օրինաց երկիր կուսակցությունների ղեկավարությունը իրենց անդամներին ազատ ընտրելու իրավունք էին տվել։ Շատ արժանի թեկնածու է Կալիստ Գրիգորիչը, ով երկար տարիներ ազգային ժողովում աշխատել է։ Մենք որևէ հարցում կաշկանդված չենք, այս հարցում, որ ազատ է մեր քվեարկությունը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Գրիգոր Մարկարյանը չի թաքցնում, որ ընտրել է Գալուստ Սահակյանին, սակայն Հրանտ Բագրատյանին էլ դեմ չէ։ Կուզենայի, որ ինքը լիներ, ես կոնկրետ ձայնը ստվել եմ Գալուստին, եթե ինքը ընտրվի, ես ավելի ուրախ կլինեմ։ Ազգային ժողովի նախագահի ընտրությունը տեղի ունեցավ Նիստին զուգահեռ։ Հաշվի չհասնա ժողովի նախագահ Հայաստանի Հանրապետական կուսակցության պատգամավոր Սուքիա Սավետիսյանը գոհեր իր ընտրությունից, հուսով էր, որ Հրանտ Բագրատյանը ևս ձայներ կստանա։ Ամենաթե ինքը իրեն կոնեց այն տված կլինի։